Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի փետրվարի 4-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Ես այսօրվա նիստ ուզում եմ սկսել տնտեսական բնույթի շատ կարևոր նորությամբ Հայաստանի կառավարությունը հաջողությամբ իրականացրել է եվրոբոնդերի թողարկում, այս թողարկմամբ մենք թողարկել ենք 750 միլիոն ամերիկյան դոլարի պարտատոմս եւ շատ կարեւոր է արձանագրել, որ թողարկումը տեղի է ունեցել մեր հանրապետության պատմության ամենանպաստավոր պայմաններով, ամենացածր տոկոսով եւ սա իհարկե շատ կարևոր ազդակ է մեր տնտեսության համար։ Առաջինը սրանով մակրոտնտեսական կայունության երաշխիք է ձևավորվել, երկրորդը ըստ էության կարող ենք ասել, որ յետպատերազմյան տնտեսական շոկի հաղթահարման առաջին լրջագույն ազդակն է, ինչը նաև վկայում է, որ միջազգային ներդրողները վստահություն են տածում Հայաստանի տնտեսական ապագայի եւ կառավարության կողմից վարվող քաղաքականության նկատմամբ եւ նաև ուզում եմ արձանագրել, որ քանի որ այս թեմայով կան որոշակի քննարկումներ, այս թողարկումը ամենևին էլ արտահերտ, արտառոց կամ արտակարգ երևույթ չէ, որովհետև նախատեսված է 2021 թվականի պետական բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման գործիքակազմում եւ այս առումով կարող ենք արձանագրել, որ տնտեսական տարին սկսել ենք շատ ուժեղ դրական ազդակով եւ հույս ունենք, որ այս դրական ազդակը իր հետ կառաջացնի շղթայական ռեակցիա եւ արձանագրեմ, որ տոկոսը թողարկման 3.8% է, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականի թողարկումը, որը նույնպես շատ հաջող էր գնահատվում եւ էլի աննախադեպ ցածր տոկոսով էր տեղի ունեցել թողարկումը, այն ժամանակ 4.2% էր թողարկումը եւ սա այս արձանագրումը եւ նորությունը չափազանց կարեւոր է նշել, որ պահանջարկը եղել է շատ ավելի մեծ, մոտավորապես առաջարկը կամ պահանջարկը կարելի է երկու ձևով էլ ասել, շատ ավելի մեծ, շուրջ 3 միլիարդի պահանջարկ է եղել մեր պարտատոմսերի, բայց մենք այս պահին որոշել ենք ներգրավել 750 միլիոն դոլարը։ Պարոն Ջանջուղազյան, ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն, ես կուզենայի մի փոքր մանրամասնել եւ մինչ բովանդակության անդրադառնալը ուղղակի հետեւյալ արձանագրումն անել, որ այս քննարկումը իր մեջ որևէ հրապարակային առաջարկ ներդրողներին չի պարունակում եւ նախատեսված է օգտագործման բացառապես Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի տիրույթում, իսկ բովանդակության հետ կապված կարևոր է այն արձանագրումը, որ մենք 2021 թվականին այսպիսի թողարկում ունեցել ենք ոչ թե պահային գնահատման արդյունքում, այլ դա եղել է մինչ այժմ վարված համապարփակ քաղաքականությունների ըստ էության գնահատականը միջազգային կապիտալի շուկայում ներդրողների համայնքի կողմից եւ շատ կարեւոր է, որ մենք երբ որ պետական պարտքի մասին ենք խոսում եւ դատողություններ ենք անում, թե աճել է կամ նվազել է, մի փոքր բովանդակությանն անդրադառնալ այդ փոփոխությունների, որովհետև առաջին հայացքից բացարձակ թվով աճը ընկալվում է որպես
բացասական երևույթ, բայց պետք է հաշվի առնել, որ պետական պարտքի վարքագիծը հետևանք է արկաբյուջետային քաղաքականության եւ պետական բյուջեի։ Այլ կերպ ասած, միավոր է երկիրը, որը ունի դեֆիցիտ իր պետական բյուջեում, չի կարող մտածել անվանական արտահայտությամբ կամ բացարձակ թվով պարտքի նվազման մասին, որովհետև որևէ տարվա պետական բյուջեի դեֆիցիտը ֆինանսավորվում է ներգրավող փոխառու միջոցների ճանապարհով։ Միակ դեպքը, որ կարող է քննարկվել բացարձակ թվով պարտքի նվազման հարց, այն է, երբ որ նպատակադրում արվի հասցնել զրոյի դեֆիցիտը, ինչ որ ժամանակի ընթացքում դա կդառնա հնարավոր։ Բայց մենք այդպիսի քաղաքականություն չենք ունեցել, չունենք եւ մեծ հավանականությամբ չենք ունենա, որովհետեւ դա զարգացմանը նպաստող քաղաքականություն չի կարող համարվել։ Հետևաբար, քանի դեռ մենք ունենք պետական բյուջեի դեֆիցիտ, անխուսափելի է պետական պարտքի բացարձակ մեծության աճը։ Բայց սա մի մասն է պատմության, բացարձակ մեծությունից բացի նաև հաշվի է առնվում հարաբերական ցուցանիշները։ Համախառն ցուցանիշը, որը օգտագործվում է պարտքի բեռի գնահատման համար, դա պետական պարտք համախառն ներքին արդյունք հարաբերակցությունն է։ Այս դեպքում բացահայտվում է, թե որ չափի բեռ է պետական պարտքը հանդիսանում տվյալ տնտեսության համար։ Բայց սա նույնպես ընդամենը ինտեգրալ մեկ ցուցանիշ է, որովհետև բազմաթիվ այլ ցուցանիշներով որոշումներ են կայացնում նույն ներդրողները, թե որքանով է ռիսկային տվյալ պարտք ներգրավելու մտադրություն ունեցող թողարկողը, տվյալ դեպքում երկիրը, եւ այդ ցուցանիշների վերաբերյալ մենք առիթ ունենում ենք բյուջեների կատարման հաշվետվությունների ժամանակ մանրամասնել, առայժմ Հայաստանի Հանրապետությունը մինչև 2019 թիվը առնվազն հիմնականում գնահատվել է այդ ցուցանիշների տեսակետից նվազ պարտքի բեռ ունեցող երկիր։ Բայց սա ամենևին չի նշանակում, որ պետք է դրանով բավարարվել եւ մտնել բազմաթիվ ռիսկերի տակ ու էապես մեծացնել պարտքը, որովհետեւ նույն ներդրողը գնահատում է, թե որքանով է վճարունակ երկիրը եւ որքանով է բավարար իրացվելիության կարողությունը տվյալ երկրի այդ պարտքը սպասարկել հենց այդ պայմաններով։ Տվյալ դեպքում խոսքը վերաբերում էր 10 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետությանը տրամադրված պարտքին, որի թողարկման եկամտաբերությունը 3.875% է, նախորդը 4.2% էր, արժեքտրոնային եկամտաբերությունը, որը այն տոկոսն է, որը յուրաքանչյուր տարի պարտքի գոյության ամբողջ ընթացքում պետք է օգտագործվի որպես տոկոսավճար վճարելու համար հաշվարկի ելակետ 3.6% է կազմել։ Մենք ունենք, այսինքն հետևյալ պատկերը 3.875% թողարկման եկամտաբերություն եւ 3.6% արժեքտրոնային եկամտաբերություն։ Նպաստավոր էր պայմանները եւ դրանով պայմանավորված հաշվի առնելով 2021 թվականի բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուրներում ներառված մնացած աղբյուրները, մասնավորապես ներքին շուկայից թողարկման համար մենք ունենք 210 միլիարդ դրամի զուտ ֆինանսավորման ծրագիր, ինչը նշանակում է մոտավորապես 370 միլիարդ դրամ լրացուցիչ թողարկում ներքին շուկայում եւ 160 միլիարդ դրամի չափ նախկինում թողարկված եւ ընթացքում կարճաժամկետ պարտատոմսերի մարման եւ հետգնման համար օգտագործվող միջոցներ եւ ունենք նաեւ վարկերի ստացման ծրագիր, ինչպես նպատակային ծրագրերի ֆինանսավորման համար արտաքին աջակցությամբ իրականացվող համաշխարհային բանկ, Ասիական զարգացման բանկ եւ մեր մյուս զարգացման գործընկերներ, այնպես էլ բյուջետային աջակցության նպատակով մոտավորապես 50 միլիարդ դրամի վարկ։ Եվ այս գործոնները հաշվի առնելով, ինչպես նաև շուկայի նպաստավոր պայմանները հաշվի առնելով, նպատակարար է համարվել 250 միլիոն դոլարով ավելի ներգրավել, քան ի սկզբանե բյուջեով նախատեսված ծրագիրներ։ Եվ այսօրվա նիստում ներառված հարցով առաջարկում է 250 միլիոն դոլարին համարժեք գումարը հաշվառել կայունացման դեպոզիտային հաշվում որպես ֆինանսական բարձիկ ըստ անհրաժեշտության հետագայում տարվա ընթացքում ծագվող խնդիրների նպատակով օգտագործելու համար։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, այսինքն չզեկուցվող հարցերի մեջ այդ որոշումը մենք ունենք։ Համեցեք Ման Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես կարծում եմ մի կարևոր հանգամանք եւս պետք է
արձանագրենք, որը վերաբերվում է մասնավոր հատվածի խոշոր ընկերությունների եւ բանկերի հնարավորություններին, ըստ էության մենք այս քայլով բացահայտեցինք շուկայի կոնյունկտուրան եւ իրենք նույնպես հնարավորություն եւ կարծում եմ պետքա ցանկություն ունենան ներգրավել եվրոբոնդերի տեղաբաշխման միջոցներ արտաքին բաց շուկաներից եւ այդ իմաստով այս քայլով մենք իրենց համար իրենց գործի կեսը արդեն արել ենք, որովհետեւ իրանց պարտատոմսերի գնահատման համակարգում այլևս երկրի ռիսկերը առնվազն այս պահին եւ տնտեսական բոլոր միտումները եւ տրենդները բացահայտված են, այսինքն իրենց մնում է ուղղակի իրենց մասով ազդագրերը հստակ ձևակերպել եւ ներգրավել միջոցներ։ Այսինքն այս ֆոնի ըստ էության ճանապարհ ենք բացել նպաստավոր պայմաններով, որպեսզի ընկերությունները նույնպես թողարկեն պարտատոմսեր, մասնավոր եւ ֆինանսական միջոցներ ներգրավեն։ Այո, իրանց համար այս պահին այլևս երկրի հետ կապված բոլոր հարցերը, ռիսկերը եւ կոնյունկտուրան բացահայտված է։ Այսինքն դա լավ հնարավորություն է շուկա մտնելու կամ ովքեր այդ շուկայում կան կրկին թողարկում իրականացնելու համար։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք կառավարության նախորդ նիստերից մեկում արձանագրեցինք, որ փետրվարի 1-ից մեկնարկում է ճամփորդիր առանց COVID-19-ի ծրագիրը եւ փետրվարի 1-ից ծրագիրը մեկնարկել է։ Պարոն Գրիգորյան, մենք ինչ արդյունքներ ունենք, ես տեսա, որ կան ահազանգեր, հիշում եք, որ էլեկտրոնային պլատֆորմի միջոցով հաստատվում է քաղաքացու տեստի նեգատիվ լինելը, որի արդյունքում նա ազատորեն ճամփորդում է դեպի Ռուսաստանի Դաշնություն եւ մենք ծրագիրը հաջողությամբ մեկնարկել է եւ գործարկել ենք, ընդ որում ես այսօր վիճակագրությունը խնդրեցի եւ պարզվեց, որ ընդամենը 7 քաղաքացու դեպքում է, որ խոչընդոտ է առաջացել մեկնելու, նրանց, այսինքն տեխնիկական բնույթի խոչընդոտներ են տեղի ունեցել, իսկ մեկնողների թիվը արդեն հազարավոր մարդկանց մասին է եւ նաեւ շատ կարեւոր է արձանագրել, որ նաեւ Հայաստան եկողների շատ մեծ թիվ կա եւ սա նույնպես կարեւոր տնտեսական գործոն է, որովհետեւ նախորդ ըստ էության 1 տարվա ընթացքում, համարյա 1 տարվա ընթացքում բազմաթիվ մեր հայրենակիցներ, ովքեր ցանկացել են գալ Հայաստան իրենց հարազատներին տեսնելու եւ այլն, այդ հնարավորությունը չեն ունեցել եւ հիմա այս բացվող հնարավորությունը, երբ որ գիտեն, որ այսինքն կարող էին գալ, բայց վերադառնալու հետ կապված խնդիրներ կլինեն, հիմա երբ որ հստակ մեխանիզմ արձանագրված է, սպասվում է, որ նաև մեր բազմաթիվ հայրենակիցներ հարազատներին տեսակցելու նպատակով տեսնելու ժամանեն Հայաստան, ինչը որոշակի նաև ճանապարհ է բացում туриզմի ակտիվացման համար եւ պարոն Գրիգորյան, մենք նաև հիմա ամսի 15-ից օրական 4 կանոնավոր չվերթ ենք ունենալու փետրվարի 15-ից դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Երեք Ռուսաստանի կառավարությունը կայացրեց այդ որոշումը եւ ինչ է սպասվում սրա հետ կապված, դա ինչ է նշանակում։ Տեսեք, պարոն վարչապետ, ըստ էության հավելվածով այն մոդելը ճամփորդելու, որ մենք պայմանավորվել էինք մեր գործընկերների հետ Ռուսաստանի եւ Բելարուսի, մեկամսյա պիլոտային ծրագիր էր համարվում, բայց երեկվա ձեր նշված որոշմամբ ես կարծում եմ այլևս այդ մեկամսվա խնդիրը դուրս է եկել եւ ունենալու ենք փետրվարի 15-ից 4 կանոնավոր չվերթներ երկու ուղղությամբ, այսինքն 4 դեպի Ռուսաստան եւ 4 բնականաբար օրը 4 Այս 3 օրվա ընթացքում մենք բնականաբար մոնիտորինգի տակ ենք պահում իրավիճակը, Հայաստանից մեկնել է ընդհանուր առմամբ օդային ուղիներով 2 օդանավակայանով 3900 մարդ, եկել է Հայաստան 3400 մարդ եւ հայկական անձնագրով
մեկնասների թիվը 1423-ն են, հայկական ազնագրով Հայաստան ժամանածների թիվը 1263 մարդ քաղաքացի, եւ կարող եմ վստահ ասել, որ ըստ էության հավելվածը լիարժեք աշխատում է։ Այն խնդիրները, որոնց մասին դուք նշեցիք, թվով 7-ն են, մեր այսօրվա արձանագրումը ցույց է տալիս, բայց դա կապ չունի հավելվածի աշխատանքի հետ։ Ըստ նախնական տվյալների, այդ մարդիկ մեկնել են Ռուսաստան թղթային QR կոդով, որը կասկածներ է առաջացրել ռուսական սահմանապահների մոտ։ Մենք բնականաբար ավելի խորը կհասկանանք խնդիրը եւ բնականաբար ըստ հնարավորությունների կօժանդակենք, որպեսզի այդ խնդիրները լուծվեն, բայց ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ դա ընդհանրապես կապ չունի հավելվածի աշխատանքի հետ։ Հավելվածը այս պահին միակ խնդիրը, որ առաջացել է, որ ենթադրում է ծրագրային ճշգրտումներ, դա որ նույն սմարթֆոնի մեջ երեխաների տվյալների հետ կապված համալրելու խնդիր կա։ Ընդհանրապես դա է, որ մենք գործընկերներին խնդրել ենք, որպեսզի այդ ծրագրային բարելավումը իրականացնեն, բայց ինքը ծրագիրը այս պայդրությամբ լիարժեք աշխատում է եւ ներբեռնված, եթե չեմ սխալվում, արդեն կա մոտ 20000 ներբեռնում։ Շատ լավ։ Ամեն դեպքում կարծում եմ ճիշտ կլինի այստեղ ստուգել անհրաժեշտ տվյալների արկայությունը, որպեսզի մարդիկ ստիպված չլինեն մեկնել Ռուսաստան եւ այնտեղ պարզվի, որ չեն կարող խատել սահմանը։ Ձեր այդ հարցին պատասխան եմ, պարոն վարչապետ, ինչա տեղի ունեցել ըստ նախնական մեր տեղեկությունների եւ գնահատականների, առաջի օրվա այդ ճնշման տակ բացառություն են արել օդանավակայանում եւ թղթային տարբերակով մարդկանց հնարավորություն են տվել, որպեսզի իրանք նույնպես մեկնեն, ինչը որ փորձել են իհարկե այնպես անել, որպեսզի ընդառաջեն, բայց ի վերջո ստացվել է այն, ինչ որ ստացվել է։ Այսինքն նորից կրկնեմ, որ իհարկե ճիշտ կլինի, որ մեկնել ցանկացողները լիարժեք ծրագրային կանոններին հետևեն եւ որևէ խնդիր այդ բaragայում չի առաջանա, ընդ որում դա վերաբերվում է ոչ թե մեկ կետի, այլ մենք հետևել ենք 3 օդանավակայան Ռուսաստանում, լիարժեք Մոսկվայում սպասարկել են ծրագիրը եւ նաեւ Ռոստովում եւ այլ քաղաքներում նույնպես ծրագիրը խոչընդոտի։ Շատ լավ, ճիշտ կլինի նաեւ, որ ծրագրի մանրամասները լուսաբանվի շարունակաբար, որպեսզի մարդիկ լիարժեք տեղեկացված լինեն եւ ճամփորդելիս հավելյալ բարդությունների չհանդիպեն։ Վերջին բանը, պարոն վարչապետ, կխնդրեմ ուղղակի նաև լաբորատոր այդ հավատարմագրված լաբորատորիաների մասին։ Այո, շատ կարևոր է արձանագրել, որ կոնկրետ լաբորատորիաներում պետք է տեղի ունենա եւ ընդ որում դա կապ չունի սուբյեկտիվ ընտրության հետ, պարզապես այդ լաբորատորիաները ունեն տեխնիկական այդպիսի հնարավորություն, որպեսզի on-line ռեժիմով տվյալները մուտքագրվեն եւ արդեն քաղաքացիների սմարթֆոնների վրա արտահայտվի։ Համեցեք Տիկին Աղանես։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ավելացնեմ, որ ծրագիրը սկսվեց ընդամենը 2 լաբորատորիայով, բայց այս շաբաթվա ընթացքում միացել են եւս 6 լաբորատորիաներ, այսինքն մենք առանց որևէ հերթի կամ անհարմարությունների կարողանում ենք կազմակերպել ողջ process-ը։ Հավելվածի հետ կապված մենք քայլերով նշված այսպես տեսայերիզ ունենք մեր կայքում, խնդրեմ, եթե մեր քաղաքացիները հետևեն մեր կայքի նորություններին, այնտեղ շատ մանրամասն կերպով ցուցադրվում է ինչպես ներբեռնեն, ինչպես օգտագործեն հավելվածը եւ ինչպես պարոն Գրիգորյանը ասեց, խնդիրները եղել են ոչ թե հավելվածի հետ, այլ ուղղակի առաջին օրը թղթային տարբերակով են մեկնել, ինչը ըստ կանոնների չի մտնում այս ծրագրի մեջ։ Շնորհակալություն։ Շատ լավ, նկատի ունեք առողջապահության նախարարության կայքը, կառավարության էջերում էլ պետք է տեղադրել եւ խնդրել լրատվամիջոցներին, որպեսզի լուսաբանեն հնարավորինս լայն տարածվի։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ անցնել այսօրվա օրակարգի հաստատմանը եւ քննարկմանը, օրակարգի հետ կապված առաջարկություններ, դիտողություններ կան, չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ։
Դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք։ Շնորհակալություն պարոն վարչապետ, քանի որ օրակարգը այսօր բավականին հագեցած է եւ զեկուցվող հարցերը խոշոր ռեֆորմների եւ տնտեսական արձագանքման ծրագրին են վերաբերում, ուղղակի ուզում եի շեշտել, որ մի քանի կարևոր նախագծեր նույնպես ներառված են չզեկուցվող հարցերի փաթեթում։ Առաջինը դա Սյունիքում մեր նախնական պայմանավորվածությունների համաձայն ուրբաթ օրը տեղի ունեցած հանդիպումների արդյունքում աջակցության ծրագրերն են այն անձանց, ովքեր որ խնդիր են ունեցել իրենց տների հետ կապված եւ սա կարծում եմ շատ կարևոր ծրագիր է։ Եվ երկրորդը, որը նույնպես շատ կարևորում եմ, ՊԵԿ-ի նախաձեռնությունն է էքսպրես բեռների հետ կապված ավելի պարզեցված կարգ հաստատելու մասին, որը արտահանողների համար բավականին մեծ խնդիր է լուծում եւ կարծում եմ սա նույնպես արձանագրման կարիք ունի։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, այսինքն արտահանողների կյանքը հեշտանում է դրանում եւ ոչ թե Էականորեն։ Շատ լավ։ Այլ չկան հարցեր եւ դիտողություններ, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չկա, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 30 տնտեսական արձագանքման ծրագիրը եւ գործողությունների նախնական պլանը հաստատելու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Տիգրան Ավինյան։ Խնդրեմ, պարոն Ավինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում տնտեսական արձագանքման ծրագիրը եւ գործողությունների պլանը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Այս ծրագիրը հասցեագրում է 2020 թվականի նոյեմբերի 18-ին ձեր կողմից պարոն վարչապետ հրապարակված ճանապարհային քարտեզի երկու կետերը, դրանք են կորոնավիրուսի համավարակի հաղթահարում եւ դրա հետևանքների վերացում եւ տնտեսական ակտիվության միջավայրի վերականգնում։ Ծրագրով սահմանվում է մինչև 2021 թվականի առաջին կիսամյակի ավարտը կառավարության հակաճգնաժամային արձագանքման առաջնահերթությունները, նպատակները եւ գործողությունների շրջանակը։ Ակնհայտ է, որ անցած տարվա ընթացքում կորոնավիրուսի համավարակը եւ Ադրբեջանի կողմից Արցախի հանդեպ սեպտեմբերի 27-ին սանձազերծած պատերազմը, բացի հանրային առողջության եւ անվտանգության հետ կապված լրջագույն մարտահրավերներից, երկրի համար նշանակալի եւ բազմակի տնտեսական շոկի աղբյուր էին։ Արդեն հասանելի են պաշտոնական վիճակագրության օպերատիվ ցուցանիշները, որոնք ասում են, որ 2020 թվականի տնտեսական անկումը գնահատվում է 7-ից 8% շրջանակներում։ Տնտեսական այլ հիմնական ցուցանիշներ նույնպես բացասական դինամիկա են դրսևորել եւ այս ամենի հետ պետք է նշեմ, որ անցյալ տարի կառավարության տնտեսական մի շարք միջոցառումների արդյունքում հնարավոր է եղել որոշակիորեն զսպել ել ավելի մեծ անկում ունենալու ռիսկը։ Անհերքելի է նաև, որ համավարակի եւ պատերազմի պատճառած նշանակալի տնտեսական շոկը հաղթահարելու եւ կայուն վերականգնման համար անհրաժեշտ է կարճ ժամանակում թիրախային միջոցառումների եւ գործիքների միջոցով ապահովել կենսունակ տնտեսական միջավայր, դրական սպասումներ առաջացնել եւ որոշակիություն մտցնել ապագայի նկատմամբ։ Այս իմաստով առաջիկա ժամանակահատվածը էական դեր պետք է ունենա եւ պետության կողմից նախանշված հակաճգնաժամային միջամտությունները պետք է պատուհան ծառայեն տնտեսական միջավայրը առողջացնելու, ավելի դիմակայուն եւ մրցունակ մասնավոր հատված կայացնելու, գոյատևման եւ պահպանման ստրատեգիայից արագ զարգացող արահետ տեղափոխվելու համար։ Ծրագիրը այսպիսով շեշտադրում է 3 հիմնական գերակայություն, որոնք են տնտեսական ակտիվության վերականգնման արագացումը, վստահելի գործարար եւ սպառողական միջավայրի ապահովումը եւ միջնաժամկետ տնտեսական քաղաքականության օրակարգի ձևավորումը։ Ծրագրով նախատեսված են թվով 12 նպատակային գործողություններ եւ թվով 14 աջակցության ծրագրեր։ Նպատակային գործողությունների առանցքում են մի քանիսը կնշեմ, օրինակ գյուղատնտեսության ոլորտում բարձր ավելացված արժեք ստեղծող նոր մշակաբույսերի աճեցման եւ վերամշակման համար անհրաժեշտ
նախապայմանների ապահովումը, այստեղ կարող եմ շատ կոնկրետ օրինակ բերել, դա արդյունաբերական կանեփն է, որի արտադրությունը բավականին դրական փորձ ունեն Ռուսաստանի Դաշնությունը, ունի Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Չինաստանը, մենք նույնպես կարգավորումների առումով շատ արագ այս դաշտը ստեղծելու ենք։ Դրանք են նաև քաղաքաշինական մի շարք ծրագրերի ուղղությամբ ջանքերի ակտիվացումը, օրինակ Երևանի 33-րդ թաղամասի, Կոնդի զարգացման, Հին Երևանի եւ այլ նմանատիպ կարևորագույն ծրագրերի, պետական գույքի արդյունավետ կառավարման ուղղված աշխատանքները, մասնավորապես ընտրված մի քանի պետական գույքի օտարման գործընթացի արագացված ապահովումը եւ մի քանի օրինակ էլ կուզենայի բերել աջակցության ծրագրերի շարքից։ Դրանք են կորոնավիրուսի տնտեսական հետևանքների հաղթահարման մի քանի միջոցառումներ, դեռևս 2018 թվականին մեր կողմից որդեգրած գյուղատնտեսական ծրագրերը, որոնք որ անցյալ տարի սուբսիդավորման ծավալները աճեցվեցին եւ որոշակիորեն մոդիֆիկացվեցին, այս տարի նույնպես շարունակվելու են։ Մի քանի այլ սուբսիդավորման ծրագրեր հենց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների հաղթահարման, ինչպիսին է օրինակ առաջին միջոցառումը եւ մի քանի այլ նմանատիպ միջոցառումներ, որոնք որ կրկին մոդիֆիկացվելու են եւ նորից մեկնարկեն։ Եվ մի խոշոր բլոկ էլ կազմում է իհարկե նոր ծրագիրը, որը որ նախատեսում է աջակցել մեր կողմից որդեգրած քաղաքականության այն առումով, որ Թուրքիայից որոշակի տեսակի բեռներ այլևս հնարավոր չի լինելու ներմուծել եւ մենք խրախուսելու ենք արտադրությունը նմանատիպ արտադրանքի Հայաստանում այս ծրագրերի միջոցով։ Սահմանվել է բարձր կատարողականի պահանջ կապիտալ ծրագրերի նկատմամբ, ներդնելով անհատական պատասխանատվություն եւ նաեւ ներդրվել է հստակ մոնիտորինգի եւ հաշվետվողականության մեխանիզմ եւ առհասարակ անհատական պատասխանատվությունը եւ այս մեխանիզմները ներդրվել են բոլոր ծրագրերի նկատմամբ։ Մի քանի նաեւ նոր գործիքներ կուզենայի մատնալ ու առկա են նրանք, երևի մեկը օրինակ բերեմ։ Օրինակ նախատեսում ենք պետական գնումների ընթացակարգերում որոշակի մեխանիզմներ մշակել, իր բնույթով միջանկյալ եւ ժամանակավոր գործիքի մասին է խոսքը գնում, նպատակը լինելու է տեղական ծագում ունեցող աշխատանքային եւ արտադրական ռեսուրսների օգտագործման խրախուսումը մեր կողմից կանխավճարի միջոցով եւ անպայմանորեն ծրագրի ավարտին մշակելու ենք ամփոփ հաշվետվություն եւ արդյունքային եւ գործառնական առաջընթացի գնահատման նպատակով ընդհանուր նպատակը ծրագրի, եթե շատ sense կոնկրետ մի թվով փորձեմ շեշտադրել, դա լինելու է մեր բյուջեով պլանավորված համախառն ներքին արդյունքի կանխատեսումից 1% կետով հավելյալ աճ ունենալը եւ սա է այս ծրագրի նպատակը, առաջարկում եմ ընդունել նախագիծ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, հարցեր։ Համեցեք, պարոն ջան։ Շնորհակալ եմ, ավելի շուտ առաջարկ կա, պարոն Ավինյան, վերջին ձեր նկատառման հետ կապված ժամկետի փոփոխության մասով մարտի առաջին տասնօրյակը գործառնական տեսակետից դժվար իրականանալի կլինի այդ փոփոխության համար, առաջարկում ենք ապրիլ տեղափոխել ժամկետը եւ այնտեղ նաեւ կա գրված կոնկրետ 50% արդեն հաջորդ հավելվածում, այդ 50%-ը քննարկման արդյունքում ինչի վրա որ կան կառնի, առաջարկում ենք այդտեղ թողնել բաց ընդհանրապես եւ դրան անդրադառնալ արդեն քննարկման արդյունքում։ Շնորհակալ եմ։ Խնդրի չեմ տեսնում։ Այստեղ ես մի հարց եմ տեսնում, պարոն Ավինյան, դուք նշեցիք կանեփի արդյունաբերական կանեփի մշակման հետ կապված հարցը, ենթադրում եմ, որ սա բազմաթիվ շահարկումների տեղիք է տալու, շատ կարևոր է, որ ծրագիրը եւ շատ ճիշտ լուսաբանվի, մանրամասն լուսաբանվի, որպեսզի մարդիկ հանրությունը ամբողջական տեղեկատվություն ունենան, թե ինչի մասին է, ցավոք կանեփ ասելով այլ բան են հասկանում, մինչդեռ կանեփը շատ կարևոր արդյունաբերական հումք է եւ տվյալ դեպքում խոսքը արդյունաբերական հումքի մշակման մասին է, որը իհարկե իր հետ զուգահեռ ռիսկեր ունի եւ այդ ռիսկերի կառավարման հստակ մեխանիզմներ կան եւ այդ ռիսկերի կառավարման մեխանիզմները արդեն փորձարկված են մի շարք երկրներում եւ իհարկե մենք շատ
ուշադիր պետք է ծրագիրը առաջ տանենք, շատ կարևորում եմ նաև պետական գույքերի մասնավորեցման ծրագրի իրականացումը, մենք ըստ էության մի վիճակում ենք, երբ այստեղ ունենք ընթացակարգերը եւ առաջարկները բարելավելու խնդիր եւ ի վերջո մեր առաջարկը ներդրողների համար առավել գրավիչ դարձնելու խնդիր եւ դա պետք է նույնպես շատ հրատապ կերպով լուծել կարևոր է արձանագրել նաեւ որ ինչքան էլ ուզենք թե չուզենք հանքարդյունաբերությունը շատ էական դեր է խաղում Հայաստանի տնտեսության համար եւ տնտեսության զարգացման համար այդ թվում անվտանգային համատեքստում եւ կարեւոր է արձանագրել, որ այստեղ էլ մենք պետք է կայացնենք որոշումներ եւ ներդրումային որոշակի ծրագրերը առավել կառավարելի եւ ընդունելի դարձնելու համար Հայաստանի եւ Հայաստանի հանրության համար եւ մենք այստեղ էլ պետք է փորձենք կայացնել որոշումներ, այնպիսի որոշումներ եւ հույս ունեմ, որ կհաջողվի այդ որոշումները կայացնել, այդ թվում Ամուլսարի հայտնի ներդրումային ծրագրի շրջանակներում ամեն դեպքում պետք է այս թեման քննարկվի եւ հաշվի առնելով ինչպես նախկինում ասել ենք Հայաստանի հավասարակշռված շահերը պետք է փորձենք գտնել լուծումներ համեցեք եւ իմիջայլոց 3 արատի մարզում տեղի ունեցած մեր խորհրդակցությունների ընթացքում չնայած այդ թեման կան պարոն Քերոբյան շատ կարեւոր է նաեւ այսպես ասած պայմանական ասած աուդիտի ենթարկել աջակցության գյուղատնտեսության ոլորտում նաև աուդիտի ենթարկել աջակցության ծրագրերը եւ այն ծրագրերը որոնք թերակատարվում են այդ ծրագրերը թերակատարման փաստը մեզ համար պետք է ազդակ լինի որ բովանդակության մեջ պետք է անպայման ինչ որ բան շտկել որպեսզի մեր նախանշած պլանները լիարժեք իրագործվեն եւ իրականացվեն երեք խոսել ենք այդ մասին եւ դա նույնպես շատ կարեւոր ուղղություն է խնդրեմ պարոն Մարզյան Շնորհակալություն պարոն վարչապետ նախանդառնամ գյուղատնտեսական ծրագրերին ուզում եմ նշել որ 2020 թվականին մենք դա այն հազվագյուտ ոլորտներից է որտեղ աճ ենք ունեցել 1.4% տոկոսի չափով եւ մեր ծրագրերը 2020 թվականին քանակական առումով ծրագրերի քանակը 1.7 անգամ ավել է եղել համեմատած 2019 թվականի եւ մենք հուսով ենք որ 2021 թվականին այս նույն աճողական տեմպը պահպանելու ենք եւ դրա համար սուբսիդավորման ծավալները նույնպես պահպանում ենք ինչպես արել ենք նախորդ տարի ինչ վերաբերում է արտադրական կանեփին պարոն վարչապետ կա շատ դրական փորձ Ռուսաստանի Դաշնությունում, կա դրական փորձ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Չինաստանում, այդ փորձը ուսումնասիրվել է էկոնոմիկայի նախարարության կողմից, արդեն կա մշակված նախնական հայեցակարգ եւ կարգավորումների մոտավոր պատկերացումները նույնպես ունենք, խոսքը իհարկե գնում է միայն արտադրական կանեփի մասին եւ գիտեք դա էականորեն կակտիվացնի գյուղատնտեսության ոլորտում հողերի օգտագործումը մեր բավական մեծ ծավալի հողեր մոտավորապես 40% գյուղատնտեսական նշանակության չեն օգտագործվում եւ նմանատիպ ծրագրերով եւ խոսքը միայն կանեփի մասին չէ կան այլ նմանատիպ մշակաբույսեր բարձր արժեք արտադրանք տվող որոնք որ արդյունաբերական նպատակ են հետապնդում այս անպայմանորեն այս քաղաքականությունը առաջ ենք մղելու համարձակորեն ինչ վերաբերում է հանքարդյունաբերությանը պարոն Պապիկյանի եւ պարոն Ռոմանոս Պետրոսյանի ուշադրության կենտրոնում է հենց նույն Ամուլսարի հանքի շահագործման հարցը չգիտեմ այս պայդրությամբ ունենք որոշակի ասելիք դրա հետ կապված թե ոչ կարծում եմ առաջիկայում այդ հարցի մասին նույնպես կխոսենք եւ ընդհանուր առմամբ կարծում եմ այս ծրագրերը որոնք որ սուբսիդավորման ծրագրերը որոնք որ հաջողված են եղել որոշակի մոդիֆիկացիաներով անպայմանորեն ինչպես արձանագրված է շարունակելու ենք բայց ամենակարևոր հատվածը եւս շեշտեմ դրանք կապիտալ մեր ներդրումային ծրագրերն են եւ դրանց կատարողականի ապահովումը որովհետեւ կապիտալ ծրագրերի մուլտիպլիկատիվ էֆեկտը էականորեն ու կարող է փոխել մեր տնտեսական աճի սպասումները այս տարվա Երբ որ խոսում է կապիտալ ծախսերի մասին դա ասոցացվում է հետեւյալի հետ որ մենք առավել եւս այս իրավիճակում ելի մեր բանաձևը մնում է նույնը
մենք պետք է ավելի շատ, ավելի լավ եւ ավելի արդյունավետ աշխատենք։ Այսինքն որովհետեւ աշխատանքն է, որ պետք է մեզ օգնի հաղթահարել բոլոր խնդիրները, որոնք մենք ունենք։ Համեցեք բանկերով։ Շնորհակալություն։ Ես եւս ուզում եմ անդրադառնալ տեխնիկական կանեփին եւ այո, մենք պատրաստում ենք իրավապահ գործընկերների հետ ապահովել գործընթացի լրիվ վերահսկելիությունը եւ այդ առումով պատրաստում ենք նաեւ օգտագործել պետական ռեսուրսները, սերմերի գործակալությունը, Գյումրիի սելեկցիոն կայանը որպես պլատֆորմ, որտեղ կարող է դա զարգանալ։ Ես նաեւ ուզում եմ հանրության ուշադրությունը գրավել մի նոր գործիքի հետ, որը մենք անվանել ենք սուբինվեստիցիոն ծրագրեր, դա այն գործիքն է, որը թույլ է տալու գյուղերում ստեղծել ոչ գյուղատնտեսական աշխատատեղեր եւ պետությունը իր մասնակցությունն է ունենալու այդ ծրագրերին։ Մեր նպատակն է ստեղծել մեծ քանակի ոչ գյուղատնտեսական աշխատատեղեր գյուղական համայնքներում, որովհետեւ մարդիկ կարողանան բացի գյուղատնտեսությունից որևէ այլ կերպ կամ զանազան ձևերով իրենց եւս ռեալիզացնեն։ Շատ լավ, շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, հարցը դրում եք քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 6-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի ապրիլի 8-ի համար 439 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կխնդրեմ, որ հարցը զեկուցի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը, կախված հանրակրթության հետ, չափորոշիչների հետ։ Խնդրեմ, Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի ապրիլի 8-ի 439 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որով ըստ էության առաջարկում ենք հաստատել հանրակրթության նոր պետական չափորոշիչը եւ դրանով սահմանում ենք պետության ակնկալիքը եւ պահանջը դպրոցից եւ 12-ամյա կրթության ավարտին շրջանավարտներից։ Ըստ այդմ ամենակարևոր փոփոխությունը հայեցակարգային է, քանի որ հանրակրթության նոր պետական չափորոշիչը հիմնված է կոմպետենցիոն կամ կարողունակությունների վրա, ինչը նշանակում է, որ հավասարապես շեշտադրվում են գիտելիքը, հմտությունը, դիրքորոշումները եւ արժեքային բաղադրիչը, որպես հանրակրթության հիմնական անելիք եւ շրջանավարտների այն ուրեմն հմտությունները, կարողությունները, որոնք նրանք պետք է ունենան դպրոցը ավարտելիս։ Եվ սահմանել ենք վերջնարդյունքներ կրթական 3 աստիճանների համար՝ տարրական, հիմնական եւ ավագ աստիճանի, ինչը հնարավորություն է տալիս սկզբունքորեն իրագործել նոր մոտեցում եւ խուսափելով այս պահին գործող առարկայակենտրոն մոտեցումից, որի պայմաններում մենք ունենք առանձին առարկաներ եւ շեշտադրված է այդ առարկաների ինքնաբավ գոյությունը դպրոցում, անցում կատարել ինտեգրված մոտեցմանը, որը հնարավորություն է տալիս տեսնել տարբեր կապերը, առանձնացնել խաչվող գաղափարները եւ ամեն առանձին առարկայի միջոցով հասկանալ, թե ինչպես ենք նպաստում այդ ընդհանուր վերջնարդյունքներին հասնելուն։ Սա թույլ կտա նաեւ էապես խուսափել կրկնություններից, առավել արդյունավետ օգտագործել այն ժամանակը, որ մենք ծախսում ենք դպրոցում, երեխայի ժամանակը եւ դրա շրջանակներում շատ ավելի արդյունավետ եւ հետագայում նաեւ կյանքում դրսևորվելու եւ հանրային զարգացման նպաստելու համար շոշափելի արդյունք ստանալ։ Եվ այս փոփոխության միջոցով փաստորեն մենք նվազեցնում ենք ընդհանուր առմամբ ծանրաբեռնվածությունը դպրոցականների, չկրճատելով բովանդակային ծավալը եւ նպատակ ունենալով հասնելով ավելի մեծ արդյունքների։ Այս մոտեցումը հնարավորություն է տալիս նաև պետական դպրոցներին հատկապես դրսևորել շատ ավելի ճկուն, ստեղծարար եւ նախաձեռնող քաղաքականություն, որովհետեւ դպրոցները ստանալու են ընտրության հնարավորություն օրինակելի պլանի հիման վրա, ուսումնական պլանի հիման վրա ձևավորել իրենց սեփական մոտեցումները եւ դա դրսևորված է հանրակրթության պետական չափորոշիչում 7 ուսումնական բնագավառների առանձնացման եւ դրանց շրջանակներում դպրոցներին ուրեմն ընտրության հնարավորությունների ինձեռման միջոցով։
Միաժամանակ պահպանվել է նաև պետական հստակ քաղաքականությունը, պետական պարտադիր բաղադրիչի միջոցով եւ 4 պարտադիր առարկաները սահմանելու միջոցով, որոնք են հայոց լեզուն եւ գրականությունը, մաթեմատիկան, հայոց պատմությունը եւ օտար լեզուն, եւ դրանք երաշխավորված ժամանակ ունեն բոլոր դպրոցներում, անկախ իրենց կազմակերպայրավական ձևից։ Կարևոր ճկունության հնարավորություն է անհատական բաղադրիչը, ինչը հնարավորություն է տալիս ուրեմն ձևավորել ավելի աշակերտների կարիքներից բխող նաև մոտեցումներ եւ մասնավորապես ավագ դպրոցի ռեֆորմ իրականացնել։ Այսինքն մենք ըստ էության կարողանալու ենք հրաժարվել այս պահին գործող հոսքային ուսուցումից եւ անցնել անհատականացված դասացուցակի ըստ առանձին աշակերտի նախասիրությունների եւ ուրեմն մասնագիտական կողմնորոշման։ Սա նաև թույլ կտա այս պահին գործող այն անհավասար իրավիճակը, որ մենք ունենք քաղաքներում առանձին ավագ դպրոցների եւ հիմնականում գյուղական համայնքներում տեղակայված միջնակարգ դպրոցների ավագ դասարանների պարագայում այդ անհավասարությունը վերացնել։ Ավագ դպրոցի ռեֆորմին նպաստելու է նաև մոդուլային ուսուցումը, ինչը հնարավորություն է տալու ավագ աստիճանում ունենալ կարճաժամկետ ավելի դասընթացներ, քան ուսումնական 1 տարին է, եւ հատկապես մասնագիտական կողմնորոշումը շեշտադրելու տեսանկյունից ավելի արդյունավետ քաղաքականություն կիրառել եւ շատ կարեւոր է նախագծային ուսուցման ներդրումը 7-րդ դասարանից սկսած, ինչը հնարավորություն է տալու զարգացնել սովորողների ինքնուրույն հետազոտական եւ ստեղծագործական կարողությունները, ինչպես նաեւ իրականացնելու նաեւ համայնքային նախագծեր եւ դրանովից կապելու ուրեմն երեխաներին իրենց համայնքին եւ ճանաչողությունը զարգացնելու նաև սեփական համայնքի եւ դրա խնդիրների, տեսնելու իրենց պատասխանատվությունը այդ խնդիրները լուծելու մասով։ Եվ շատ կարևոր է, որ այս բոլոր փոփոխությունները որպես արդյունք ունենում են նաև գնահատման համակարգի փոփոխություն, եւ մենք նախատեսում ենք բազմազանեցնել գնահատման ձևերը մասնավորապես ուրեմն առաջարկվող փոփոխությամբ միավորային գնահատումը պետք է գործի 5-րդ դասարանի 2-րդ կիսամյակից, ինչը նշանակում է, որ տարրական դպրոցում մենք առաջարկում ենք հրաժարվել միավորային գնահատման գործող ձևից եւ կիրառել ավելի խրախուսող եւ խթանող գնահատման ձևեր։ Ինչպես նաեւ մենք գիտելիքի արժևորման կոնտեքստում ուրեմն առաջարկել ենք հրաժարվել անբավարար գնահատականային շեմից եւ 10 միավորանոց ցանկակում յուրաքանչյուր միավոր դիտարկել իբրև առաջընթաց, ինչպես որ կա։ Ասեմ, որ չափորոշիչը միջև ներդրումը պետք է անցնի փորձարկում եւ մենք նախատեսում ենք այս տարվա ընթացքում իրականացնել սկսել փորձարկումները 2021 թվականի սեպտեմբերից։ Պետք է իրականացվեն նաև լայնածավալ վերապատրաստումներ, ուսումնական նյութերի մշակման գործընթաց, որից հետո միայն ուրեմն 2023 թվականին նախատեսվում է, որ չափորոշիչը լրամշակումներից հետո կներդրվի դպրոցներում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ծավալուն աշխատանքի համար, որ արվել է եւ վերջին ընդ որում արվել է շատ բարդ պայմաններում եւ մթնոլորտում վերջին 1.5 տարվա ընթացքում առնվազն եւ ուզում եմ արձանագրել, որ ի վերջո այսօր ցանկացած մեր խնդրի հետևից ամբողջական լիարժեք հետեւական գնալու պարագայում մենք կգնանք եւ կհասնենք դպրոց, կգնանք եւ կհասնենք նախակրթարան եւ ուզում եմ արձանագրել, որ միայն կրթությամբ հնարավոր չէ լուծել մեր բոլոր հարցերը, խնդիրները, բայց չկա որևէ հարց մեր օրակարգի, չկա որևէ մի խնդրեմ, որի լուծումը հնարավոր է առանց կրթական բաղադրիչի։ Ամենատարբեր ոլորտներում, սկսած քաղաքականությունից, շարունակելով օրենսդրական գործունեությամբ, շարունակելով իրավապահ համակարգ, շարունակելով զինված ուժեր, բոլոր ոլորտներում։ Էլի ուզում եմ ասել, միայն կրթության հնարավոր չէ լուծել բոլոր հարցերը, բայց չկա նույնիսկ ամենափոքր հարց, որի լուծումը հնարավոր է առանց կրթական կոմպոնենտի։ Եվ հետևաբար կրթության չափորոշիչի այս ընդունումը ես համարում եմ մեր կարևորագույն ռեֆորմներից մեկը,
Եվ շատ կարևոր եմ համարում, որ մենք ունեցել ենք կամք այս պայմաններում այս ռեֆորմը հասցնել միջև այս կետը, եւ շատ կարևոր եմ համարում, որ շարունակենք այդ ռեֆորմի իրագործումը։ Պարզավոր լինելու են բազմաթիվ քննադատություններ, ընդհանուր թե ինչպես կարելի է գնահատման համակարգից հրաժարվել, չիմանանք մեր երեխան 5-ա ստացել 4, 3, թե որևէ այլ բան, բայց այո, սա համապարփակ ծրագիր է եւ այդ համապարփակ ծրագիրը պետք է իրականացնել, ընդ որում նաեւ առվելի մեծ շեշտ դնելով աշակերտի կարիքների, նախասիրությունների վրա։ Խնդրեմ հարցեր պարզաբանող, եթե որևէ բան ունեք ավելացնելու, համեցեք պարոն Առաքելյան։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, մի ճշգրտող հարց։ Համակարգը տարածվելու է նոր ընդունվողների վրա, այսինքն առաջի դասարանից ընդունվողներից է սկսելու տարածվել, թե գործող աշակերտների վրա, հաշվի առնելով, որ ընթացիկ փոփոխություն է նախատեսվում, ուսումնառության ընթացքում այդ փոփոխությունները նաև տարածվելու են գործող աշակերտների վրա։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան, կառավարության որոշման նախագծով նախատեսված է նաև, որ սրա ընդունումից հետո 1 ամսյա ժամկետում պետք է նախարարի կողմից հաստատվի ներդրման ճանապարհային քարտեզը եւ այդ բոլոր մանրամասները ճանապարհային քարտեզում ուրեմն նշված են լինելու, իհարկե հաշվի է առնվելու առաջին հերթին սովորողի լավագույն շահը եւ չի ստեղծվելու ավելի անբարենպաստ իրավիճակ այս պահին կրթության համակարգում ընդգրկվածների համար։ Տիկին Անդրեասյան, իսկ ամենամեծ բանավեճերի տեղիք տվող հարցերի շուրջ ինչ լուծումներ գտանք, մասնավորապես գրականության եւ հայ եկեղեցու պատմության հետ կապված։ Թույլ տվեք ես պատասխանեմ այդ հարցին։ Կարող եմ ասել, որ այն աղմուկը, որ կար այդ հարցերի, այդ առարկաների շուրջ, այս պահին չկա։ Եղել է Այս պայն նկատի ունեք դահլիճում, պարոն։ Չէ, այս ժամանակահատվածում վերջին առնվազն 1.5 ամսվա ընթացքում ուղղակի շուտով մենք կհանրայնացնենք այդ ամենը, հիմա հայ եկեղեցու պատմության առարկայի հետ մեր հանձնաժողովը քննարկումների մեջ է, ինչ վերաբերում է հայոց պատմություն եւ հայ գրականություն առարկաներին, հանդիպում է եղել միասնական հանդիպում մեր Գիտությունների ազգային ակադեմիայի մեր գործընկերների հետ, որոնք քննարկել ենք եւ հասկացել ենք, թե իրական աղմուկը ինչի շուրջ էր, այդ պատճառները վերացված են, այլևս չկան այն առիթները, որպեսզի աղմուկը զարգանա, անցել ենք գործնական կոնստրուկտիվ փուլ եւ որևէ կոնֆլիկտ գոյություն չունի այս ժամանակահատվածում։ Շատ լավ։ Համեցեք բանկի։ Խնդրում եմ մի անգամ եւս նշել են առարկաները, որոնց վերաբերյալ երաշխավորված կրթաժամանակը հատկացվելու։ Պարոն Քերոփյան, ուրեմն չափորոշչով նախատեսվում է հետևյալ կառուցվածքը, ինչպես ես նշեցի, մենք առանձնացրել ենք 7 ուսումնական բնագավառներ եւ այդ ուսումնական բնագավառներից յուրաքանչյուրը չի կարող ունենալ 0 ժամականակ կրթական որևէ աստիճանում։ Այսինքն խոսքը այս պահին վերաբերում է ոչ թե բնագավառների ներկայացվածությանը, այլ կոնկրետ առարկաներին, որոնք երաշխավորված են, որտեղ բնագավառները ինքնին երաշխավորված են։ Այսինքն օրինակ բնագիտության մասով չի կարող որևէ առարկա բնականաբար դպրոցը չվերցնել, ավելին բնագիտական ուրեմն ուղղությունը ամենազգալի ներկայացվածություն ունեցող բնագավառներից մեկն է, որը կարող է հասնել օրինակ մինչև 38% ավագ աստիճանում։ Ինչ վերաբերում է երաշխավորված առարկաներին, ապա ինչպես ասացի, դրանք 4-ն են. հայոց լեզու եւ գրականություն, մաթեմատիկա, հայոց պատմություն եւ օտար լեզու։ Ուզում եմ շեշտել, որ
չափորոշչով նաև առանձին այս օտար լեզուների ուսուցման հայեցակարգով նպատակադրում է եղել տարածաշրջանային լեզուների նաև ուսուցման, խոսքը չի վերաբերում այսպես ավանդական պատկերացմանը օտար լեզուների, այլ նաև առաջնային խնդիր ենք դիտել տարածաշրջանային լեզուների իմացությունը եւ դրա խրախուսումը մեր դպրոցներում։ Շատ լավ, շնորհակալ եմ, իսկապես շատ կարևոր բարեփոխում է, բայց պետք է նաև հաշվի առնենք, որ կենթանի process է եւ հնդածս ինքը ապրելու է եւ զարգանալու է եւ լավարկվելու է, սա շատ կարևոր արձանագրում է, բայց ես կարծում եմ հիմնական խնդիրը հայեցակարգային, որ մենք դնում ենք, ինչն է, մենք չափազանց ուշադիր պիտի լինենք, թե երեխան, աշակերտը դպրոցում ժամանակը ինչի վրա է օգտագործում։ Մենք ժամանակը, որ նա դպրոցում անցկացնում է, կոնկրետ ինչ գիտելիք եւ ինչ հմտություն զարգացնելու վրա ենք մենք օգտագործում, որովհետեւ էլի ասում եմ, դա որևէ կերպ արտահայտվում է եւ արտահայտվելու է 15-20 տարի հետո մեր իրականության մեջ, մենք ինչ տեխնոլոգիական ապրանք ունենք թե չունենք, այսօր այդ հարցի պատասխանը գտնելու համար մենք պետք է գնանք առնվազն 20 տարի առաջ տեսնելու համար, թե մենք դպրոցում ինչ ենք ուսուցանել եւ ինչպես բնագիտության ոլորտի առարկաները ինչպես են դասավանդվել դպրոցում, որովհետև չի կարող դա ուղղակի մեկ էլ մի օր տեղի ունենալ։ Եվ սա շատ կարևոր մոտեցում է։ Եվ երբ որ մենք հարցը այսպես դիտարկենք, այսպես վերլուծենք, գուցե թե այսօրվա շատ երևույթների բացատրություններ կգտնենք։ Կայլա, համեցեք։ Շնորհակալ եմ։ Գայթակղությունը շատ մեծ է, որովհետև չափազանց կարևոր է։ Ուզում եի ուղղակի արձանագրել, որ սա ըստ էության որակյալ առաջարկն է ձևավորում, եթե տնտեսական հարաբերությունների լեզվով խոսենք, շատ էական է նաև, թե մենք մյուս կողմից որպես սպառող, որպես պահանջարկ ձևավորող, ինչպիսի վերաբերմունք ունենք այս որակյալ առաջարկին։ Այսինքն մյուս կողմը դա ծնողներն են, ովքեր որ պետքա իրենց ընկալումը համապատասխանացնեն իմ պատկերացմամբ հենց այս որակի ստանդարտներին, որոնք առաջարկվում են այս չափորոշիչների փոփոխության նախագծով։ Սա նույնպես չափազանց կարևոր է, որովհետև միայն որակյալ առաջարկի առկայությունը բավարար չի, որպեսզի ինքը անհրաժեշտ պայման է, պետք է հենց այստեղից էլ սկսվի, բայց որպեսզի տեղի ունենա այն ինչ որ ակնկալում է որոշակի ժամանակահատված հետո, ընդ որում դա երկար գործընթաց է կրթական համակարգի դեպքում, հնարավոր է միայն նաև պահանջարկի փոփոխության պայմաններում, որ կարևորվի ոչ թե թուղթը, ոչ թե այդ դրված գնահատականը, սա նույնպես շատ լավ փոփոխություն է, այլ գիտելիքը, որը դրա հետևում ընկած է։ Շնորհակալ եմ։ Գիտելիքը եւ հմտությունը, որը շատ կարևոր է։ Այո։ Խնդրեմ, համեցեք Տիկին Անդրեաս։ Ներողություն, պարոն վարչապետ, կուզեի նշել, որ այն ինչ խոսում եք այսօրվա մեր հանրակրթության խնդիրների մասին, նաև թվային չափում ունի եւ ուրեմն համաձայն այն կրթական արդյունքի, որ մեր երեխաները ցուցաբերում են ուրեմն 12 տարի դպրոցում անցկացնելուց հետո այդ համապատասխան չափումները ցույց են տալիս, որ ըստ էության մեր կրթական արդյունքը կարելի էր ստանալ 9 տարում։ Սա նշանակում է, որ մենք առնվազն շուրջ 9 տարում, սա նշանակում է, որ մենք երեխաների կյանքից վերցնում ենք 12 տարի ժամանակը, բայց արդյունքը, որ տալիս ենք, ընդհանրապես կարող էինք հասնել 9 տարում եւ սա պետք է բնականաբար այս փոփոխությունները ինչքան էլ ցավոտ լինեն, մեզ պարտադրի, որ մենք անենք դրանք, ուղղակի մեկ տեխնիկական բան, այստեղ քանի որ փաստաթուղթը շատ լայն քննարկվել է եւ բազմաթիվ լրամշակումներ է անցել, այնտեղ որոշ տեխնիկական հարցեր ունենք հղումների հետ կապված, եթե թույլ տաք միջև ստորագրումը համապատասխան խմբագրումն անել։ Շատ լավ։ Տիկին Անդրեասյան, բայց ձեր ասածը որպեսզի այլ մեկնաբանության տեղիք չտա, կարծում եմ բարձրաբանման կարիք ունի։ Այն ինչ որ 12 տարում մենք հասնում ենք եւ կարող ենք հասնել 9 տարում,
բայց այն ինչ հասել կարող էինք հասնել կամ 9-ամյա պլան է, դա մեզ չի բավարարում նաև, դա էլ արձանագրենք։ Այսինքն մենք ոչ թե ասում ենք 12 տարի կրթությունը, քանի որ այսքան ստանում ենք 9 տարում, եկեք 3 տարին հանենք, դարձնենք 9 տարի, այլ ընդհակառակը ասում ենք այդ ժամանակը, ինչի մասին ես նոր ասում եմ, ժամանակը լցնենք, երեխայի ժամանակը լցնենք եւ դպրոցը կրթությունը կազմակերպենք այնպես, որ 12 տարում մոտավորապես ունենանք 30, 40, նույնիսկ 50% ավելի արդյունք։ Սրա մասին է խոսքը եւ նաեւ ես անկեղծ ասած, չգիտեմ, թե նախակրթարանին ինչքանով է առնչվում այս թեման, բայց նաեւ կարեւոր է արձանագրել, որ ժամանակակից աշխարհում երեխայի կրթությունը ի վերջո սկսվում է ոչ թե դպրոցից, այլ սկսվում է նախակրթարանից։ Եվ հիմա զարգացած են համարում են երկրները, որոնք երեխայի կրթության մեկնարկի առավել ցածր տարիք են ֆիքսում։ Էական չի, պարզ է, որ այդ ցածր տարիքի կրթությունը այլ ծրագիր է, խաղային կոմպոնենտներով է ինքը ավելի շատ հարուստ, բայց սա էլ խնդիր է, կպարզաբանեք այդ հարցին մեր վերաբերմունքը եւ անդրադարձը։ Շնորհակալություն։ Մենք անցյալ տարվա մայիսին ընդունեցինք ըստ էության նախադպրոցական կրթության մասին նոր օրենքը, որտեղ հստակ ամրագրված է, որ նախադպրոցական կրթությունը հանրակրթության առաջին աստիճանն է։ Եվ մենք այժմ իրականացնում ենք դրանից բխող համապատասխան փոփոխությունները, առաջիկայում արդեն կներկայացնենք նախադպրոցական կրթության չափորոշիչը, որ ամբողջությամբ վերանայել ենք հանրակրթության պետական չափորոշիչի տրամաբանության եւ վերջնարդյունքների հիմքի վրա, նպատակ ունենալով հարթ անցում ապահովել նախակրթարաններից, նախադպրոցական հաստատություններից դպրոց։ Եվ ինչպես գիտեք, կառավարության ծրագրով սահմանված առաջնահերթությունը երեխաների ընդգրկվածությունը նախադպրոցական կրթության մեջ հասցնել առնվազն 70%-ի մեր շատ կարևոր ցուցանիշներից է, որի շուրջ աշխատում ենք եւ դրա ուղղությամբ առաջիկայում նախատեսում ենք նաեւ նոր ծրագրեր, մասնավորապես այլընտրանքային նախադպրոցական ծառայությունների մասին է խոսքը, որը հնարավորություն է տալու մեր այն բնակավայրերում, որտեղ երեխաների թիվը փոքր է եւ ստանդարտ մոտեցումը նախադպրոցական հաստատության ծախսարդյունավետ չէ, կիրառել այլընտրանքային ձևեր, ինչպես օրինակ շարժական նախադպրոցական ծառայություններն են, տնային նախադպրոցական ծառայություններն են, այսինքն սա նույնպես առաջնահերթություն է եւ ամբողջությամբ նույն տրամաբանության մեջ այժմ այդ փոփոխությունները իրականացվում են։ Իսկ մեր կարգավորումներով ֆորմալ առումով երեխայի կրթությունը որ տարիքից է սկսվում։ Երեխայի կրթությունը սկսվում է նրա ըստ էության ծննդյան պահից, որովհետև նախադպրոցական կրթության մասին օրենքը նախատեսում է նաև մսուրի հնարավորություն, որը ցավոք տարածված չէ, ծառայությունը ուրեմն մեր պետությունում տարբեր հանգամանքներից ելնելով, բայց ըստ էության մսուրը ենթադրում է նաև մինչև 1 տարեկան երեխաների ընդունում եւ կան այդ երեխաներին ուղղված ծրագրեր, մոտեցումներ։ Այսինքն այդտեղ էլ որոշակի ծրագիր կրթական, դա ոչ թե մի տեղ է, որտեղ երեխաներին պահում են մինչև ծնողը գնա աշխատանքի եւ վերադառնա, այլ դա մի տեղ է, որտեղ երեխան որոշակի զարգացման, որտեղ երեխան զարգանում է նաև։ Այո, անպայման զարգացման բաղադրիչը այդ տարիքի ծրագրերի շատ մեծ ուրեմն տեղ է զբաղեցնում եւ նախադպրոցական կրթության չափորոշիչում մենք ունենք նաեւ այդ տարիքի համար նախատեսված վերջնարդյունքներ։ Հարգելի գործընկերներ, որպեսզի շղթան ամբողջական լինի, ես ուզում եմ արձանագրել, որ հիմա ազգային ժողովի օրակարգում է գտնվում նաեւ բարձրագույն կրթության մասին օրենքը, որը ըստ էության սա ճիշտ է տարբեր փաստաթղթերի մասին ենք խոսում, տարբեր իրավական ակտերի եւ մասին ենք խոսում, բայց սա ըստ էության մեկ ամբողջության մեջ պետք է դիտարկել եւ այս ամբողջության լիարժեք իրագործումն է, որ մեզ հնարավորություն կտա որակական եւ ամբողջական բարեփոխումների հասնել եւ պետքա իսկապես կամք ցուցաբերել եւ այս բարեփոխումները սկզբունքային, հետեւողական, վճռական, համարձակ տանել միջև վերջ, որովհետեւ մի բան ակնհայտ է, որ այն ինչ
մենք մինչև այս պահը ունենք, ամենայն դեպս մեր մարտահրավերներին համապատասխան չի եւ մենք պետք է ամբողջ կրթության եւ գիտության համակարգը համապատասխանեցնենք մեր միջնաժամկետ եւ երկարաժամկետ մարտահրավերներին։ Շնորհակալ եմ, եթե այլ հարցեր եւ դիտարկումներ չկան, քվեարկենք։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 29 հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին եւ կից օրենքների նախագծերի վերաբերյալ հարցազեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելը։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին, անձի ֆունկցիոնալության գնահատման մասին եւ հարակից օրենքների նախագծերի վերաբերյալ հարցը։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքի նախագծով հաշմանդամություն ունեցող անձանց հասարակություն ներառելուն ուղղված քաղաքականությունը եւ օրենսդրությունը համապատասխանեցվում է ՄԱԿ-ի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի պահանջներին, որը Հայաստանի կողմից վավերացվել է 2010 թվականին։ Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության հետ կապված հարցերը այս պահին կարգավորվում են 1993 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամների սոցիալական պաշտպանության մասին օրենքով, գործող օրենքով ամնագրված մոտեցումները ամբողջովին չեն համապատասխանում հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման միջազգայինորեն ընդունված սկզբունքներին եւ մոտեցումներին։ Մասնավորապես հաշմանդամություն ունեցող անձանց համար լիարժեք ապահովված չեն մատչելի պայմաններ, ինչը լուրջ խոչընդոտ է հանդիսանում նրանց սոցիալական ներառման համար։ Օրենքի նախագծով սահմանվում են հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության հետ կապված հարաբերությունները, այդ անձանց իրավունքների ապահովման, խթանման եւ պաշտպանության պետական քաղաքականության նպատակները։ Նախագծով նաև սահմանվում են դրույթներ հաշմանդամության հիմքով խտրականության արգելելու համար, մասնավորապես այդ անձանց համար մատչելի եւ հավասար պայմաններ ապահովելու նպատակով սահմանվել են դրույթներ ֆիզիկական միջավայրի տեղեկատվության եւ արտաքսման ապահովման վերաբերյալ։ Մյուս կարևոր օրենքը անձի ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքը ինքը ամբողջովին նոր օրենք է, մասնավորապես գործող կարգավորումներով հաշվանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության հետ կապված հարցերը նույնպես կարգավորում են 93 թվականի օրենքով եւ հաշմանդամության սահմանման հիմքում համաձայն գործող օրենսդրությամբ դրված է անձի կենսագործունեության սահմանափակման աստիճանը, այսինքն հաշմանդամ են ճանաչվում հիվանդության, վնասվածքների հետևանքով կենսագործունեության սահմանափակում ունեցող անձին, կենսագործունեության սահմանափակման հիման վրա հաշվանդամության սահմանումը առավելապես բխում է բժշկական չափանիշներից, հիմնված է բժշկական մոդելի վրա։ Գործող օրենսդրության համատեքստում հաշվանդամություն ունեցող անձը դիտարկվում է որպես առողջական խնդիր ունեցող անձ, չի իրականացվում անձի կարողությունների բազմակողմանի գնահատում եւ հաշվի չեն առնվում շրջակա միջավայրի գործոնները, որոնք էական ազդեցություն կարող են ունենալ հաշվանդամություն ունեցող անձանց հասարակական կյանքում լիարժեք գործունեություն իրականացնելու համար։ Նախագծի կարգավորման նպատակն է հաշվանդամության սահմանման մոդելից անցնել ֆունկցիոնալության գնահատման մոդելի, որը հնարավորություն է ընձեռնելու իրականացնել անձի կարիքների բազմակողմանի գնահատում, հաշվանդամությունը դիտարկել ըստ անձի ֆունկցիոնալության սահմանափակման աստիճանի, նրա գործունեության եւ մասնակցության վրա միջավայրային գործոնների ունեցած ազդեցության։ Նախագծով նաեւ նախատեսվում է հաշվանդամության գործող 3 խմբերի փոխարեն սահմանել անձի ֆունկցիոնալության սահմանափակման աստիճան, թեթև, միջին, ծանր եւ խորը։ Գնահատումը հիմնված է միջազգային գաղափարախոսության եւ մոտեցումների հիման վրա։ Նաեւ կուզենամ նշել, որ այս նոր մոտեցումը արդեն մենք իրականացնում ենք վերջերս ընդունված Արցախյան վերջին պատերազմին ծանր վիրավորում եւ պրոթեզավորման կարիք ունեցող անձանց մասով երեկվանից արդեն մեր աշխատանքային խմբերը այցելում են այդ անձանց բնակության վայրեր եւ հենց այս միջազգային չափանիշների հիման վրա ընդունված մոտեցումով իրականացնում են անձի բազմաֆունկցիոնալ կարիքների գնահատում, մասնավորապես բնակության, միջավայրի, աշխատանքի եւ հնարավոր այլ նախասիրությունների մասով, եւ այս ամսվա ընթացքում մենք այդ անձանց մասով կիրականացնենք կարիքների ամբողջական գնահատում եւ նաեւ միջազգային չափանիշներին համապատասխան պրոթեզավորումը հենց հիմնված կլինի այդ ամբողջական կարիքների գնահատման հիման վրա եւ հետագա մեր ծրագրերով նաեւ նախատեսվում է ոչ միայն այդ անձանց, նաեւ հաշմանդամություն ունեցող մնացած անձանց կյանքին լիարժեք ինտեգրման միջոցառումների իրականացում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ այստեղ ուշադրության է արժանի նաև հետևյալ հանգամանքը, այն հայեցակարգային նորամուծությունը, որը պիտի արվի այս օրենսդրության փաթեթով։ Իսկ հայեցակարգային փոփոխությունը հետևյալն է,
Այսպիսի ռեֆորմով մենք երկու խնդիր պետք է լուծենք։ Առաջինը օգնենք հաշմանդամություն ունեցող անձանց, որպեսզի նրանք վերագնահատեն իրենց հնարավորությունները հարության կյանքին լիարժեք մասնակցելու բոլորի հետ հավասար պայմաններով եւ մյուս կողմից օգնենք, որպեսզի հանրությունը վերագնահատի հաշմանդամություն ունեցող անձանց պոտենցիալը նրանց ներգրավելու երկրի զարգացման գործում։ Ես իհարկե գուցե շատ ծեծված օրինակ կբերեմ եւ իմիջայլոց կապ ունի մեր նախորդ քննարկված հարցի հետ։ Ես գուցե շատ շաբլոն օրինակ կբերեմ, բայց ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը Սթիվեն Հոքինգը իր կյանքի մեծ մասը անցկացրել է սայլակին գանված, բայց դա չի խանգարել նրան լինել 20-րդ դարի եւ 21-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը, եւ սա մի բանի շնորհիվ, որ նա a ժամանակին ստացել է պատշաճ կրթություն եւ b ժամանակին պատշաճ կրթություն ստացած մարդիկ կարողացել են ստեղծել այնպիսի սարքավորումներ, որ քայլելու, շարժվելու, ընդཐུպ խոսելու ընդունակությունից զրկված մարդը ապրել է լիարժեք կյանքով եւ ժամանակի առաջնորդներից մեկն է եղել։ Հաջորդ օրինակը եւ որ ուզում եմ բերել, ուզում եմ ասել հետեւյալը. Օսկար Պիստորիուսը, որը երկու ոտքից զրկված լինելով դարձել է առաջին մարդը, որը 2012 թվականի Լոնդոնի օլիմպիական խաղերին մասնակցել է վազքի մրցույթում, այսինքն երկու ոտքից զրկված մարդը մասնակցել է օլիմպիական խաղերին։ Եվ էլի նույն պատճառով, որովհետև ժամանակին պատշաճ կրթություն ստացած եւ այդ կրթությունը պատշաճ ձևով իրականացնելու հնարավորություն ունեցող մարդիկ ստեղծել են սարքավորումներ, որոնց օգտագործմամբ երկու ոտքից զրկված մարդը դարձել է համաշխարհային սպորտի վազքի առաջատարներից մեկը։ Սա շատ կարևոր արձանագրում է, ելի հանգում ենք նրան, որ բոլոր հարցերը հնարավոր չէ լուծել միայն կրթության միջոցով, բայց չկա մի հարց, որի լուծումը հնարավոր է առանց կրթական կոմպոնենտի։ Իհարկե, օրենսդրական փաթեթը ազգային ժողովում էլ դեռ շատ մանրամասն կքննարկվի, նրա բազմաթիվ նրբություններ կբացահայտվեն։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ։ Ըստ այդմ դրում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 33-ը, Ադրբեջանի Հանրապետության կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների մասնակցած անձանց եւ հանրության հոգեբանական վերականգնման աջակցության կարգը հաստատելու մասին հարցը զեկուցող արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, շնորհակալություն հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկմանը ներկայացնում Ադրբեջանի Հանրապետության կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողություններին մասնակցած անձանց եւ հանրության հոգեբանական վերականգնման կարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որի ընդունման անհրաժեշտությունը բխում է 2020 թվականի նոյեմբերի 18-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից հրապարակված ճանապարհային քարտեզի 7-րդ կետից։ Սույն որոշման ընդունման դեպքում Ադրբեջանի Հանրապետության կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողություններին մասնակցած անձանց եւ հանրության հոգեբանական վերականգնման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախատեսում է հոգեբանական խորհրդատվություն եւ հոգեթերապիայի ոլորտում մասնագիտացված կազմակերպությունից ձեռք բերել ծառայություններ իրականացնելու բնակչության մասնավորապես պատերազմական գործողություններին առնչվող քաղաքացիների հոգեբանական աջակցության կազմակերպման։
Ելնելով փորձագետների խորհրդատվություններից, պետական համակարգի մարմինների հետ ունեցած աշխատանքային քննարկումներից, ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 18-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից հրապարակված ճանապարհային քարտեզի 7-րդ կետից ազդարարվել է պատերազմին մասնակցած անձանց եւ ընդհանուր առմամբ հանրության հոգեբանական վերականգնման համակարգի ձևավորման աշխատանքների մեկնարկը։ Ռազմական գործողությունների ավարտից հետո բնակչության 15-ից մինչև 30%-ի մոտ արտահայտվում է հետտրավմատիկ ստրեսային խանգարում։ Ուստի հոգեբանական մթնոլորտի առողջացման համար անհրաժեշտ է ձեռնարկել մի շարք վերականգնողական միջոցառումներ, որոնց շնորհիվ հնարավոր կլինի թիրախավորել ինչպես պատերազմական գործողություններին ուղղակի առնչվող անձանց, այնպես էլ ընդհանուր բնակչությանը։ Հոգեբանական մթնոլորտի առողջացման հրատապությունից եւ նախանշվող գործողությունների արդյունավետությունից ելնելով ակնկալվում է իրականացվող ծրագրերի մեթոդաբանությունների մշակումն ու իրականացումը հնարավորինս կենտրոնացնել, ինչը հնարավորություն կտա հստակ պայմաններում կազմել կատարվող գործընթացների մասին եւ համակարգում լուծումներ մշակել։ Խնդրի համակարգային լուծման համար ակնկալվում է թիրախավորել հանրության բոլոր շերտերին։ Թիրախային խմբերը ձևավորվել են ըստ խնդրի լուծման հրատապության եւ տրամադրվելիք հոգեբանական օգնության առաջնորդության։ Ծրագրով նախատեսված թիրախային խմբերն են անհայտ կորած անձանց կամ ռազմագերիների ծնողները, ընտանիքի անդամները, ռազմական գործողությունների ընթացքում վիրավորում կամ հաշմանդամություն ստացած անձինք, նրանց ընտանիքի անդամները, զոհված զինծառայողների կամ քաղաքացիական անձանց ընտանիքի անդամները, ռազմական գործողություններին մասնակցած անձինք, այդ թվում զորավարքային զորակոչով ներգրավվածները եւ կամավորները, տեղահանվածները, ուղղակի մասնակցություն չունեցող անձինք, ովքեր որ անհրաժեշտություն ունեն նույնպես հոգեբանական աջակցության ցուցաբերման։ Նախագծով նախատեսում է թիրախային խմբերին մատուցել հետևյալ ծառայությունները. անհատական հոգեբանական աջակցություն եւ հոգեթերապիա, խմբային հոգեբանական աջակցություն եւ հոգեթերապիա, առցանց կամ հեռախոսով տրամադրվող հոգեբանական աջակցություն կամ հոգեթերապիա, հոգեբանների շարժական խմբերի ծառայություն, հոգեբանական թեժգծի ծառայություն, ընդհանուր հասանելիության մատչելի տեսաշարերի նկարահանում եւ ցուցադրում ապահովելով հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելի գործիքների առկայությունը, այդ թվում ժեստերի լեզվով թարգմանություն, հայերեն լուսագրերի առկայությունը, էլեկտրոնային հարթակների միջոցով ծառայություն։ Սույն ծրագիրն ակնկալվում է սկսել սույն որոշման ուժի մեջ մտնելուց հետո արտակարգ իրավիճակների նախարարության կողմից կազմակերպված հրատապ բաց մրցույթի արդյունքում, կնքված պայմանագրից հետո ֆինանսական միջոցների հատկացման արդյունքում համաձայնագրի կնքման օրը, որը կտևի մոտ 6 ամիս։ Իհարկե մենք նախորոշում ենք աշխատանքները նշված ժամանակահատվածում ավարտել։ Նախագծով նախատեսված միջոցառումների արդյունքում հնարավոր կլինի թիրախավորել ինչպես պատերազմական գործողություններին ուղղակիորեն մասնակցած, այնպես էլ նրանց հետ առնչություն ունեցող անձանց, ինչը կհանգեցնի հանրության ընդհանուր հոգեբանական մթնոլորտի առողջացմանը։ Պարոն վարչապետ, նախագիծը նախնական հավանություն է արժանացել փետրվարի 2-ին մշտապես գործող սոցիալական նախարարության կոմիտեի նիստում, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Արինյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ես ուղղակի կուզենայի նաև նշել, թե ինչ գործընթացներ են տեղի ունեցել մինչ այս պահը հոգեբանական աջակցության առումով եւ այստեղ շատ մեծ դեր են ունեցել բազում հասարակական կազմակերպություններ եւ ասոցիացիաներ, շատ մեծ ծավալով աշխատանք է իրականացրել Հայկական Կարմիր խաչի ընկերության հոգեբանների եւ առաջին օգնության թիմերի այդ խումբը եւ ընդհանուր առմամբ հոգեբանական խորհրդատվության եւ հոգեբանական առաջին օգնության խնդիրները կարելի ասել մեծամասամբ լուծվել են, որոնք որ ենթադրում են հեռախոսազանգի միջոցով կամ առցանց հոգեբանական աջակցություն կամ մեկ անգամյա հոգեբանական աջակցություն, որը սովորաբար լինում է առերես, տվյալ ծրագրով արտակարգ իրավիճակների նախարարության կողմից մշակված եւ մեր գործընկերների կողմից հավանության նույնպես արժանացած կոմիտեի ընթացքում առաջարկում է ավելի համակարգված իրականացնել ծրագիրը եւ նաեւ անդրադառնալ մի փոքր ավելի խորքային հոգեբանական աջակցությանը, հոգեթերապիային, որը ներառում է
սովորաբար մի քանի սեանս, դա 8-ից 10 սեանս է եւ առաջնային խմբերին հենց այս ծրագիրն է առաջարկվելու եւ իհարկե հանրության ընդհանուր հոգեբանական աջակցությանը, որը նաեւ ենթադրում է թեժ գծի արկայություն եւ նաեւ ենթադրում է որոշակի հստակ տեսահոլովակների մշակում եւ 6 ամսվա ընթացքում մենք կարծում ենք, որ այս ծրագիրը կկարողանանք ավարտին հասցնել։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես կուզենայի երկու հանգամանքի մասին խոսել, շահառուների խմբում կամ ես ուշադիր չէի կամ չբարձրաձայնվեց գերությունից վերադարձող մեր հայրենակիցների եւ շատ կարեւոր է նաեւ արձանագրենք, որ այս հարցը շարունակում է մնալ մեր օրակարգի առաջնահերթություններից մեկը եւ կարծում եմ, որ այս համատեքստում ընդհանուր համատեքստում շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք իսկապես առարկայական քննարկումներ, այդ թվում հանրային հարթակներում, այդ թվում հեռուստատեսային եթերում, մաքսիմալ բովանդակային եւ հնարավորինս, այսպես ասած, աղմուկներից զերծ քննարկումներ, որը կօգնի մեզ հասկանալ եւ հաղթահարել այն ինչ տեղի է ունեցել եւ դա իհարկե դա այս որոշման կարգավորման առարկա չէ, բայց կարծում եմ նաեւ որ ընդհանուր համատեքստում պետք է դիտարկվի եւ եւս մեկ խնդիր, որը կարծում եմ մեր երկրում միշտ արկա է եղել, բայց վերջին շրջանում առավել սուր ենք դա զգացել, երբ մարդիկ ուղակի հրաժարվում են հոգեբանական աջակցությունից, դա մոտենալով դրան որպես ինչ-որ, այսպես ասած, որպես վարկաբեկող փաստ, իրենք եթե որևէ մեկը հոգեբանական աջակցություն են ստացել, դա մարդիկ առաջին հերթին իրենց հեղինակությանը վնասող փաստ են երբեմն ընկալում, ինչը իհարկե խնդիր է եւ կարծում եմ, որ այդ խնդիրը նույնպես պետք է օգնենք, որ մենք հաղթահարենք։ Վարչապետ, նաեւ ներկայացնեմ, որ նշված ծրագիրը նախատեսված է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում իրականացնել, այլ նաեւ Արցախի Հանրապետությունում եւ բացի դրանից նաեւ ովքեր որ Արցախի Հանրապետությունից տեղահանվածներ են գտնում են Հայաստանի Հանրապետությունում, նույնպես ծրագրով նախատեսված է նրանց աջակցություն ցուցաբերելու։ Խնդրեմ Տիկին Ավանես։ Շնորհակալություն ուղղակի հավելելով պարոն Ավինյանին, կուզեի նշել նաև մեր Սփյուռքի հայրենակիցների մեծ դերակատարում այս ընթացքում հետ պատերազմական հատուկ վերապատրաստումներ անցկացնելու գործընթացում մոտ 300 մասնագետներ անցել են վերապատրաստում եւ հուսով ենք, որ նրանց ներգրավումը այս ողջ process-ներին եւ նրանք ներգրաված են եղել մեծամասնությամբ կամավորական հիմունքներով, պիտի շարունակվի արդեն պետական հովանու ներքո։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, այլ դիտարկումներ, համեցեք մանդ։ Ես մի կարճ դիտարկում եմ ուզում անել պարոն վարչապետ, որը շատ հետաքրքիր է կարծում եմ, փաստացի հոգեբանական օգնությունը երբևէ պետական նման հոգացության կամ որևէ մարմնի կողմից չի մատուցվել Հայաստանի Հանրապետություն եւ երբ այս հարցը ծագում էր հետ պատերազմական ժամանակաշրջանում մենք չէինք էլ կողմնորոշում ով պետք է դրանով զբաղվի եւ ես կարծում եմ շատ լավ նախադեպ է այսինքն համակարգային լուծում տալու հարցերին, որոնք երբևէ այսինքն անդրադարձ չի կատարվել։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե այլ դիտարկումներ հարցեր չկան, քվեարկենք հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։